Բերդաձորի ենթաշրջանի հին շենգյուղն ապաշրջափակվել է, ադրբեջանցիները 3 ուշ 3 օյան բացել են գյուղ տանող ճանապարհը։ Հին շենի բնակիչները շրջափակման մեջ էին 3 օր շարունակ։ Երորյա լռություն պահպանեցին նաև պաշտոնական բոլոր կառույցները։ Իրավիճակի վերաբերյալ որևէ մեկնաբանություն չէր տրվում։ Այսօր արդեն ապաշրջափակմանն անդրադառնում է Արցախի նախագահը։ Պաշտպանության բանակի զինծառայողների եւ ռուս խաղապահների կողմից կանխվել են ադրբեջանական զինծառայողների տարբեր սանդրանքներ, իսկ 3-4 օր նրանք դուրս են մղել Շուշի հին շենգյուղի մերձակայքից։ Մեծ շենից հին շեն տանող ճանապարհին ադրբեջանական կողմը հենակետ էր տեղադրել ու փակել ելումուտը։ Մինչև այդ նրանք ամրացել էին Շուշիի Բերդաձորի տարածքի բնակավայրերի բարձունքներում։ Ճանապարհը կտրած, գյուղի տակը աչուձախ իրենք էին։ Հիմա այդտեղից հեռացել են։ Չեն հեռացել, բայց կհեռանան, իրենց ասելով այդ խաղապահներին կհեռանան։ Հինշենցի Վիտալի Միրզոյանն ասաց, տարածքում ռուս խաղապահներ կան, նրանք են հուսադրել, որ ադրբեջանցիները կհեռանան նաև Հինշենի մերձակայքից։ Եթե մնան, անիմաստ արդեն ստեղ մնալը, հələ հույս ունենք, որ օրենքով մերն է դա, կհեռանան։ Իրենք հոգեբանորեն են, լի ուզում ազդեն, դիմի բան։ Բարձունք իրենց ջերն է, բայց ասմա ժամանակի հարց է։ Բերդաձորի այս բնակավայրերը հայկական են հարյուրամյակներով և Եռակողմ հայտարարությամբ էլ ադրբեջանցիների մուտքն այստեղ նախատեսված չէր։ Վարչապետ Փաշինյանն այսօր ազատությանը տված հարցազրույցում ասել է, կա պայմանավորվածություն, որ Լաչինի միջանցքում հայկական և ադրբեջանական զորքեր չեն լինելու, միայն խաղաղապահներ։ Այսինքն գյուղերը կմնան հայկական և հայ բնակչությունը անվտանգության խնդիր չի ունենա։ Բնականաբար խաղապահների պատասխանատվության գոտում է դա և մարդիկ պետք է շարունակեն ապրել այդտեղ։ Հինշենն ավելի քան 160 բնակիչ ունի։ Գյուղի շրջափակման օրերին այստեղ 60 հոգի էր փակված մնացել, այս թվում կանայք, երեխաներ։ Գյուղում մի քանի օր առաջ արցախցիներից մեկը սիրողական նկարահանում էր արել։ Կադրերում առաձյան մեջ վառարանի փայտ կտրատող դպրոցահասակ տղաներ են։ Դավիթ Կոպենի քինամ։ Ինչո՞ւ։ Բավեր թոքեր է ստեղ մոտիկան ծզանում։ Սկես դա ասալն։ Վիշկին կողքին են։ 4 երեխաների հետ շրջափակման մեջ մնացած կինն ինչպես է դիմանում, հարցին պատասխանում է, ինչպես զինվորները։ Հինշենից հեռանալու մտադրություն չունեն, միայն թե ասում են, ադրբեջանցիները մերձակա բարձունքներից թող դուրս գան։ Ամեն մի շարժի իրանցս կողության տակ է, լիպա ինչ դա արդեն դժվար է։ Բերդաձորի տարածքներ մտնելուն զուգահեռ ադրբեջանական կողմը մարտական գործողություններ էր վերսկսել Հադրութի հայկական կողմին մնացած վերջին 2 գյուղերում։ Խծաբերդի հին թաղերի հատվածում տասնյակ հայեր են գերեվարվել։ Իրավիճակն ըստ վարչապետի ճգնաժամային է, այնտեղ այժմ ռուս խաղաղապահներ են, հայկական ուժեր, ադրբեջանական ու թուրքական ստորաբաժանումներ։ Բոլորովին այլ իրավիճակ էր նախատեսում Եռակողմ հայտարարությունը։ Այդ հատվածը գտնվում է պաշտպանության բանակի վերահսկողության ներքո և պետք է գտնվի պաշտպանության բանակի վերահսկողության ներքո։ Խծաբերդին թաղերը, դիզափայտ լեռը Հադրութի շրջանի մեջ կնեն, ասում է Հադրութի վարչակազմի ղեկավարը։ Հետագայի համար շատ նպաստավոր դիրք է ինքը իրենից ներկայացնում, տարածք է ներկայացնում և որպես բարձունք և դիզափայտը և ընդհանրապես Հադրութի շրջանի ամենաբարձր տարածքներն են։ 44-օրյա պատերազմն ավարտվեց Եռակողմ հայտարարությամբ, որի հենց առաջին կետով է ամրագրվել։ Կողմերը կանգ են առնում իրենց զբաղեցրած դիրքերում։ Ադրբեջանական կողմը, սակայն, առայժմ կանգ չի առնում։